Բարի երեկո, եթերում երկրի հյուրասրանը, երկրի հյուրասրանը ես այսօր զրուցելու եմ Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանի հետ։ Պարոն Խաչատրյան, բարի երեկո, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար, տևական ժամանակի չէինք հանդիպել։ Պարոն Խաչատրյան, սկսենք թեթև հարցերից, հետո գնանք այսպես հսկայական գլոբալ քաղաքական հարցերը։ Ինչ է կատարվում ազգային ժողովում ձեր հարևան ֆրակցիայում, եթե այդպես ասենք, քաղաքացիական պայմանագրում պատգամավորներ են վարչապետի խնդրանքով մանդատները վայր դնում, մեկը ըմբոստանում է մանդատը վայր չի դնում, մեկ ասում է, որ ազգային ժողովի նախագահը իրեն ճնշումների է ենթարկել, հետո ասում է, բավական դրական է ազդել իմ ներաշխարի վրա։ Ինչ մտնոլորտ է, ազգային ժողովի նախագահը կարող է ճնշել պատգամավորին, վարչապետը կարող է խնդրել, որ մանդատը վայր դնեն, խնդրեմ։ Անկեղծ ասած, քաղաքացիական պայմանագրի ներքին խժնեժությունները իմ առաջնահերթությունների ցանկում նույնիսկ տեղ չունեն։ Շատ քիչ եմ դրանով հետաքրքրված։ Կարծեմ մի հոգի է մանդատը վայր դրել։ Այո, Նարինալյանը։ Երկրորդին խնդրել են, պարտադրել են, դուք ինչ ուզում եք ասեք։ Ճնշել են։ Դրական են ազդել։ Ինչ որ մի կերպ ազդել են, պահանջում են, որպեսզի մանդատը վայր դնի։ Հիմա ոչ մեկ երեխա չի եւ բոլորս էլ հասկանում ենք, որ եթե Նիկոլ Փաշինյանը ինչ որ մեկին իր թիմից խնդրում է, այդ խնդրանքը հրամանին համարժեք ձևակերպում է։ Այսինքն դժվար եմ պատկերացնում, էլի ինչա նշանակում խնդրել եմ բարձագույն դատական խորհրդի նախագահին հրաժարական ներկայացնել։ Պարզ է, որ դա եղել է հրաման։ Իսկ բարձագույն դատական խորհրդի նախագահն, ով ժամանակին ասում էր Նիկոլ Փաշինյանի նկարապատիցս կախում եմ, որոշում ներկայացնեմ, այո, որ ազնիվ լինեմ, եթե նկարը չեմ տեսնում, անազնիվ որոշում կարող է կայացնեմ, բարձագույն դատական խորհրդի նախագահն նախկին, բարեբախտաբար, ով կոչված էր ապահովելու դատական իշխանության անկախությունը, նույնիսկ այդ վասքով հրաժարական տալով ապացուցում է, թե ինքը ինչքանով է դատական համակարգը ստրուկ դարձրել գործադիր իշխանության։ Այսինքն, սրանք, որ ոգևորության պայն Հայաստանը կոչում են ժողովրդավարության բաստիոն, իրենց իսկ գիշերային SMS-ներով ապացուցում են, որ Հայաստանում չկա ժողովրդավարություն, սահմանադրական կարգ եւ մի հոգի, ում կուզի կդնի, ում կուզի կհանի։ Այսինքն, իրենց ուսակցության փոխնախագան ճիշտ էլ է, որ ասում է, ուսապարկ են, ում կուզի կբերի, ում կուզի չի բերի։ Դա է իրականությունը։ Իսկ ներսում հովի կաղազանը կլսի այդ հորդորը, չի լսի այդ հորդորը, դա խոշոր աշով, ոչ մի բան չի փոխ, բաց հարցակապես։ Դուք երեք ասել էիք, որ չեք մտահոգվում ձեր նախկին կուսակցական ընկերոջ ճակատագրով, բայց ազգային ժողովում կարծես մտահոգվում էիք նրան հորդորում էիք, ասում էիք, հետագայում քեզ են մեղադրելու, ինչպես դաշնակցության են մեղադրում։ Ես չէի մտահոգվում, ես ասում էի, որ գլխից սարքելու են, ասել եմ, սարքել են, սարքել եւ սարքում են։ Կարող է Հովի Կաղազարյանը նորից ցանկանա վերադառնալ դաշնակցական շարքեր։ Մինչպան Կաղազարյանի ցանկությունների մասին տեղյակ չեմ եւ վստահել չեմ, որ ուզում եմ տեղյակ լինել։ Չեք ընդունի, բայց ընդդիմադիր կարող է, մենք տեսնում ենք, կան իշխանականներ, որ հետո այսպես մոլի ընդդիմադիր են դառնում։ Կան, իհարկե, հենց աթոռը ձերկվում են, դառնում են ընդդիմադիր։ Կընդունենք, չենք ընդունի, այդ ժամանակ, այդ օրվա կուսակցության ղեկավար մարմնի որոշումն է լինելու։ Բայց մի քիչ դժվար եմ պատկերացնում, էլ այդ մոտարապես դուրս գաս փողոց արջ տեսնես։ Հիմա հավանականությունների տեսությունն ասում է, որ կա այդ հավանականությունը, բայց հնարավորությունների տեսությունն ասում է, որ դա հնարավոր չէ։ Պարոն Խաչատրյան, ինչով է պայմանավորված նաև պատգամավորներին անդրադարձակ ուսապարկերի հայտնի համեմատությամբ նախարարներին այդ մեկ գիշերում ոցապով պարտադրել, ինչ քաղաքականություն է հիմա Փաշինյանը վարում։ Ավելի տեսեք, դա առաջինը չի, ես օրինակ հիշեցնեմ ձեզ, ես ձեզ հիշեցնեմ, որ օրինակ Վարչապետ տեխնոլոգիական արդյունաբերության նախկին նախարարին Ռոբերտ Խաչատրյանին Փաշինյանը աշխատանքից ազատեց տարվա վերջին աշխատանքային օրվա երեկոյան, դեկտեմբերի 30-ին։ Հիմա նրանք, ովքեր գնում են եւ Նիկոլ Փաշինյանին
լոյալության երթում են տալի, հավատարմության եւ հպատակության երթում են տալի, իսկ պետք է այս օրինակը իրենց աչքի, այս արդեն օրինակները իրենց աչքի առաջ ունենան եւ ոչ թե 5 անգամ, այլ 55 անգամ մտածեն այդ գայթակղիչ առաջարկությունը ընդունելուց առաջ։ Այլ օրինակներ կան, Վան Քերոբյանի օրինակը կա, Դավիթ Տոնոյանի օրինակը կա, դա իրենց կալանավորում էր արտակարգ իրավիճակների նախարարը, այսինքն պետք է հասկանանում այդ են աշխատը։ Բայց այնուամենայնիվ, պարոն Խաչատրյան, լավ, իրենց տեսանկյունից թող հասկանան, մտածեն, բայց երկրի կառավարման տեսանկյունից ինչու դուք մասնավոր օրինակներ եք վերում, այս անգամ մասնավոր չեն դերերը, ընդհանրականն է եղել, Փաշինյանը տեսնում է, որ կա դժգոհություն, և ինչ է անում, ցուցադրաբար ջնջում է պատավատները, ասում է, դե ես եմ այդ որոշումը կայացրել, իր ենթականներին հեռացնում է աշխատանքից, մի նպատակ ունի ցույց տալ, որ ինքը, երկու նպատակ ունի, առաջինը, որ ինքը մեղավոր չի, չէ՞, իրենց մոտեցումն է, մեղավոր են նախկինները, COVID-ը, պատերազմը, գլոբալ տաքացում, աշխարհակայականությունը, իրանք մեղավոր չեն։ Հիմա էլ դե հիմա թիմի մեջ եղել են մարդիկ, ովքեր մեղավոր են, ինքը մեղավոր չի, դե ինչ անի, ազերումի գործ ունի անելու։ Եվ երկրորդը, նաև իր թիմի ներսին, ինքը կարծում եմ, ուղերձ է եղում, որ իր դեմ խաղ չկա։ Ինչ է, քարոզարշավ է անում, պարոն Խաչատրյան։ Վստահ եմ, վստահ եմ, քարոզարշավ է անում, քարոզարշավի ժամանակ նաև ինձ թվում է, այդ իրանց արդեն քարոզչական պոստերներն են արդեն պատրաստ, որ ինքը ինչ ասում, չէ, այստեղ հայրենիք, այստեղ կաց, այստեղ հաց, այստեղ կաց, շատ լավ, այսինքն ինքը դարձյալ ինչ է ասում, ասում հայրենիքը նաև որտեղ կա հաց, հասկան, եթե պետության գլխավոր առաքելություններ այդ հացը ապահովելն է, այսինքն դեմը մյուս կողմից մտնենք, եթե այդ այլ պետությունում հացից բացի մի քիչ կարակա վրան գսած, ուրեմն ինչ հայրենիքդ պիտի փոխես, այսինքն հայրենիքի գաղափարը ինքը բերեի չացել է ստամոքսի գաղափարը, և դա ինքը դարձնելու է ինքը իր նախընտրական կարոշչության հիմնական լոզունգը, այսքան էլ եմ ասում, ստամոքսային բնազդներն է, լավ, այդ լոզունգը որքանով հասցեական կլինի մեր քաղաքացիների համար, համապատասխանում է լոզունգը մեր մտածողությանը, կլինեն ինչ-որ մարդիկ, ովքեր կպատրաստ կլինեն գնալ նաև այդ լոզունգի տակ, ցավոք սրտի, հասարակությունը, գիտեք, սպիտակ պիջակ հագած հրեշտակներ չեն, հասարակության մեջ տարբեր ստրատաներ կան, և խնդիրը նրանում է, որ դու պետք է կարողանաս հասարակությանը կերտես, ներողություն կրթես, և ճիշտ ուղությամբ առաջնորդես, որովհետև այն ազգը, ով հաղթեց ադրբեջանցիներին, և ադրբեջանցիներին հաղթական, այսինքն հաղթանակը տոնում էր 30 տարի, մեկ էլ հանկարծ սրանց իշխանության օրոք ասում է, դե լավ, կամ գոնե մի ստվար զանգված, մի զանգված, ասում է, դե լավ, ինչ ուզում ալինի տանք մենակ, թե կռիվ չլին։ Այսքան ես գիտեք, ժողովրդին մեղադրելու, կմանում եմ, որ դա ամենասխալ բան։ Խնդիրը էլիտայի խնդիրն է, էլիտաների խնդիրն է, խնդիրը իշխանության խնդիրն է։ Եվ Փաշինյանը իդեմ շատ լավ դա հասկանում է, հիշում եք, որ իր հրաժարականը պահանջում էին բոլորը իր թիմակիցներից բացի, ինքն ասում էր, դա էլիտար բունտ է, Տերյան մեկը հասկացեց, որ էլիտար բունտ չի լինում, դա էլիտայի բունտն է, ինքն էլ դա շատ լավ հասկացավ, և հիմա էլիտաներն է ջարդում, կրթական համակարգն է ջարդում, դուք կարող եք նշել մի երկիր, որի մայրաքաղաքում էլիտան չէր ներկայացվում որպես այսպես մտքի, ես հիմա էլ չեմ ուզում էլիտայի սահմանում, լավ, էլիտայի սահմանման մեջ շատ չգնանք, բայց տեսեք, ինքը ջարդում է բոլոր այն ինստիտուտները, որոնք կարող են էլիտացնել, կարող եք նշել աշխարհում մի մայրաքաղաք, որտեղ բուհ չլինի, փոխարենը ակադեմիական քաղաք կունենանք, դե փոխարենը կարողա Պոնչի կունենանք, մեջն էլ Զավառնոյ Կրեմ ունենանք, հարցը դրանում չի, այսինքն այս մարդիկ Հայաստանը դարձնում են մի պետություն, որի մայրաքաղաքում բուհ չկա, մի քան առաջ կարդացի, որ Վիկտոր Համբարձումյանի անվան ընդհանուր ֆիզիկա և աստղաֆիզիկայի ամբիոնն են փակում, գոյ թատրոնն են փակել, ստեղծագործական միությունների ձեռքից խլում են իրենց գույքը, ակադեմիան են ուզում փակեն, այսինքն
ջարդում ոչնչացնում են այն ինստիտուտները, որոնք պետք է ծնեն ազգի էլիտային։ Սա է խնդիրը։ Բայց ազգի էլիտան կար չէ, այ ձեր ասած այդ մշակութային կրթական հաստատությունների ձայնը ինչու լսելի չէ, եւ լսելի է միայն այն դեպքում, երբ հերթը հասնում է իրենց։ Եվ որովհետև այդքան էլ ավելիտա չեն, շատ ճիշտ կատարում են։ Հա, ասկան նրանք, ովքեր իրենց կոչում են էլիտա, իրականում այդտեղ ձեր այդ լեովին համաձայն եմ, այո։ Միայն այստեղ։ Մեկ չէ, վիճաբանություն չի եղել դեռ, այս հարցում հատկապես համաձայն եմ, լավ։ Ինչ է տեղի ունում, այսինքն, այո, որովհետև այդքան էլ ավելիտա չեն, որովհետև լռում են։ Ինչ որ մի բա եղավ, պատերազմից անմիջապես հետո կոչեր հնչեցին, բայց վախեցան։ Իհարկե համաձայն եմ։ Ակադեմիայի նախագահն, օրինակ, լսել եք ինքը հրապարակային հայտարարություն արել է ակադեմիան փակելու վերաբերյալ։ Ոչ։ Ավ հրապարակային չի արել, կամ գոնե ինչ որ մի բան անում է, որ դա չլինի։ Հասկանում ենք, չէ՞ ինչա խնդիր։ Այո, որովհետև էլիտան չի կատարում իր դերը։ Այո, համաձայն եմ։ Գալով կուսակցություններին, պարոն Խաչատրյան, հիմա ասում եք, լոզունգները հասցրել են ստամոքսի մակարդակին, կենցաղային, նրանք են իշխանականները, օրինակ, դաշնակցությանը մեղադրում են հնացած լոզունգներ ունենալու, ժողովրդին խաբելու, միայն պատմական հայրենիքի մասին, Կիլիկիայի մասին հիշել, Մուշ Վանք Արս հիշել, Արևմտյան Հայաստան հիշել, ասում են այս ամբողջ ընթացքում դուք այդ հայրենասիրական, հա, այսպես ճառերով մարդկանց ստիպել եք սեփական իրական հայրենիքը չսիրել, ապրել երազանքներով։ Դե նրանք են ասում։ Դե գիտեք շատ բան են ասում, նույն Հակոբ Արշակյանը, փոխնախագահ ազգային ժողովի։ Այո։ Ինչ էր ասում, չէ՞, ես խոսեցի, ասեցի, ղումար բազությունը ձեր օրերին շատացել է, ինքն ասում է ղումար բազները նրանք են, ովքեր իրականը թողած, ցնորքների հետևից են ընկել, իրանց օրենք է ղումար բազությունը շատացը։ Ժողովրդը նստել է խաղամոլության եւ թմրամոլության ասեղին։ Իրանց ասացրին այդ երբոնից սկսեցի հավատալ։ Ես չեմ հավատում։ Այսինքն նույն Փաշինյանի հայտարարությունները նայեք, օրինակ Սևրի պայմանագրի 100-ամյակի հետ կապված։ Լիովին տարբեր էր, շատ լավ հիշում եմ այսօր։ Այսինքն, այդինչ այն ժամանակ մի բան էր ասում, 180 աստիճան ուրիշ բան ասում, բայց մեզ այն ինչ որ արցում մեղադրում։ Մենք ինչ ասել ենք, հիմա նույնպես ասում ենք, այ ասում ենք, այ ժողովրդը ունի անօտարել եւ անժամացել իրավունք։ Այդ ինքն է ասում Արևմտյան Ադրբեջանը, նույնն է ինչ որ Արևմտյան Հայաստան։ Եթե Արևմտյան Հայաստան եք ասում, Ադրբեջանն էլ Արևմտ, դեղ Ադրբեջանն էլ կարող է Արևմտյան Ադրբեջան։ Լավ, բան Խաչատրյան, բայց ոչ միայն ասում են, այլ նաև Եվ բան ես նրան ասում, որ Ֆրանսիայի դեսպանը պատավատներին են ջնջում, նաև ջնջում են այդ ամբողջ քաղաքականությունը, այդ թվում եւ Հայդատի, այդ թվում եւ դաշնակցության եւ իդեպ այ իր ասած այդ թեզերը, դա ոչ միայն խոսք է, որ Արևմտյան Հայաստան մի ասեք, որովհետեւ կա Արևմտյան Ադրբեջան, այլ դա հստակ պետական քաղաքականություն։ Այո, իրանք վարում են այդ պետական քաղաքականությունը։ Ասում եմ, ես համար ցեղասպանության ճանաչումը այլևս առաջնահերթություն չէ։ Հետևաբար պետք է այս իշխանություններին քշել, այսինքն բոլոր նրանք, ովքեր մտածում են, որ հա, վայ դուս գան փողոց, հանկարծ կարող է աշխատանքից հեռացնեն, հանկարծ կարող է ձայնալուսային նռնակ նետեն իմ վրա, հանկարծ կա մտածում են, որ կարող է վարչական կամ քրեական պատասխանատվության ենթարկեն, հանկարծ մտածում ասում է, հա, այս հանրահավաքի ժամանակ իմ հարևանին տեսա, ու մետ 3 տարի առաջ կռիվ եմ մարի, ուրեմն ես չեմ գնա։ Պետք է հասկանան, որ այսօր հարցի արժեքը պետություն եւ ազգ, պետություն ունենալ եւ ազգուն մնալն է։ Դա է խնդիրը, այսինքն սրանք նախկին են, սրանք էս են, սրանք են, սրա մազերի գույնը դուրս չի գալի, նրա շալվարը դուրս չի գալի, այն մեկը ինձ փոքր ժամ, իմ մազերը փոքր ժամանակ քաշել ա մանկապարտեզը։ Խնդիրը ստեղ իշխանության խնդիրը չէ, դա իրանք են իշխանությունից կարճած։ Խնդիրը շատ ավելի կարևոր է, մենք որպես պետություն, որպես ազգ, որպես քաղաքակրթություն կատեվելու ենք, թե չէ։ Եթե իրանք բերում են հայրենիքը, համարում են տեղ, որտեղ կահած, չէ, այստեղ հայրենիք, այստեղ կաց, կամ այստեղ, չգիտեմ, տենց ինչ որ մի բան, ինչ, եթե կողքը ավելի լավ հաց կա, դա դառնում հայրենիքը։ Գիտեք, մի ընկեր ունեմ, մի անգամ շատ խելոք խոսում ենք, ասեց, սրանք առանց անշիրիմ ժողով մարդիկ են իշխանությունների մաս, անշիրիմ, ասկում, տեսեք ինչքան հոգ փիլիսոփայություն կա դրա մեջ։ Մարդ, որը հիշողություն չունի, մարդ, որը կապ չունի հողի հետ, մարդ, որը սրբություն չունի, սրանք են։ Մշակույթի մասին, դեսեք մշակույթը ինչ են անում։ Իրաց մշակույթը հուզանգ ու զանգն էր։ Հիշում եք հուզանգ ու զանգը։ Սնուպ Դոգն էր։ Այդ այ իրաց մշակույթը։ Դեկտեմբերի 31-ին Գորան Բրոգովիչն էր, Բրեգովիչն էր։
Այդ էր, ես եմ լսում Գուրամ Բրեգովիչ, բայց ոչ դեկտեմբերի 31-ի։ Այս է, համար եմ ասում, ստեղ մեր հայկական քաղաքակրթության գոյության խնդիրն է դրված։ Պարոն Խաչատրյան, հիմա արդյոք ընդդիմությունը, անդրադառնանք ձեզ, թույլ ընդդիմություն է, ինչպես հաճախ իշխանությունն է ասում, որ իշխանությունների այս ամբողջ օրակարգեր, ինչպես դուք եք անվանում կործանարար օրակարգեր, այդ օրակարգերի վրա չի կարողանում ազդել, եւ միևնույնն է իշխանությունը տանում է իր այդ քաղաքականությունը, այդ թվում եւ Արևմտյան Հայաստանից եւ ցեղասպանությունից հրաժարելու խնդրը։ Դա, գիտեք, շատ պրիմիտիվ դեմագոգիա է, իրանք ուզում են ցույց տալ, որ ձեր նման ընդդիմությունը մեզ Ալլահն է ուղարկել, մենք մեզ հարմար ենք զգում։ Ալլահը։ Դե իրանք կարծում եմ Քրիստոսին չեն պաշտում։ Իրանք հիմա Ադրբեջանի Ալլահին են պաշտում, որովհետև Ադրբեջանից են կախված։ Ամեն դեպքում լավ։ Ինչ նպատակն չէ վարկաբեկել ընդդիմությանը։ Ստեղծել ինչ-որ խմբակներ կամ վերակենդանացնել ինչ-որ մարդուկների եւ իրանց օծել որպես ընդդիմություն, որ վաղը երկընտրություններ լինեն, այդ մարդուկների կամ այդ փոքրիկ խմբակների օգտին ժողովուրդը գնա քվեարկելու։ Ես որպեսի մերկապահանոց չհնչի, լավ։ Սեփական ընդդիմություն են այսպես ստեղծում։ Այո, այո, այո։ Սեփական գրպանային ընդդիմություն, ինչ բարձր ճվճվացող, բայց այդ է։ Հիմա ես ասեմ, լավ, օրինակ նայեք, կան ընդդիմադիրներ կոչվողներ, ովքեր նստած իրենց տանը, իրենց բասկաթորեն, իրենց համակարգչի կամ հեռախոսի առաջ ղժժում գորգորում են, մենք ենք իրական ընդդիմությունը, դրանցից քանիսի նկատմամբ է իշխանությունը ռեպրեսիա կիրառել։ Եվ քանի օրինակ դաշնակցական կամ մեր դաշինքի հետևորդ կամ նաև մեր մյուս ընդդիմադիր խմբակցություններից ում նկատմամբ իշխանությունը բռնի ուժը կիրառել։ Դե ձերոնք փողոցներ են փակում, ակցիաներ են անում։ Նրանք դուք ասացիք տանը նստած։ Այո, Նիկոլի Ջիրին, Նիկոլի Ջիրա, ոչ մեկ, ոչ թե չեն խանգարում։ Թակարակը Նիկոլի Ջիրաղացին ջուր են լցնում։ Ուֆ, այն կլասիկի անունը ո՞նց էր։ Էդմոն Մարոկյան։ Հա։ Հիմա որ լսես, մարդը ո՞նա։ Եվ աչքերն են զույգ արեգակունք, իրան որ լսում ես, ասում ես Վագրը նորից ծնվեց, նայց ինքը նախկին հատուկ հանձնարարությունների գծով դեսպանը հիմա դարել է սկզբունքային ընդդիմադիր։ Այդ տենց ընդիշխանությունները լուծում են։ Որ դառնա հասկանա, որ սխալ քաղաքականություն էր, լինի իշխանության ներսում, ներսից տեսնի ամեն ինչ, փոխվի։ Եվ դարձի գա։ Դե գիտեք, չեմ կարող ներելու մենաշնորը Աստծուն է մենակ պատկանում, թող չխառնվենք իր եւ Աստծո հարաբերությունների մեջ։ Ես համարում եմ, որ դա համարում եք, որ նա Նիկոլ Փաշինյանի թևից է, այ ձեր ասած ընդդիմությունից, որը աջակցելու է Փաշինյանին։ Դա սկզբունքային մոտեցումն է, իմ խորին համոզմունքն է, որ պատահական չի, որ ինչ որ մի պահի իրենք հեռացան եւ հիմա ինքը Նիկոլ Փաշինյանի աջակցից դառնում է ընդդիմադիր առանցք ձևավորելու թեկնածուներից մեկ։ Պատահական չի եղել։ Լավ, պարոն Խաչատրյան, հիմա տեսեք։ Այսինքն ես կարող եմ հասկանալ, որ մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյանի կառավարությունից դուրս եկան նոյեմբերի 9-ին, որովհետեւ իրանց թիկունքում այդ ամենը չկնքվեց, որոշ պատգամավորներ դուրս եկան, օրինակ Տաթևիկը Հայրապետյան, մի քանի հոգու, լավ, որոնք դուրս եկան, որտեվ համաձայն չեն այս քաղաքականից հետ, որ իրանց թիկունքում վարվեց, բայց վերկենար մեկ է, որ ոչ մի ուս, դե կուրսը սկսել է Փաշինյանը նոյեմբերի 10-ից, առավոտյան որ եկավ, հա, Գորգևորքյան, Գորգևորքյան, այո, այո, լավ, Նիկոլ Փաշինյանը երբ իր բունկերից դուրս եկավ, կամ երևի արդեն բունկերում գիտեր ինչ քաղաքականությունը իրականացնելու եւ բոլորը գիտեն։ Մեկ էլ հանկարծ, երբ տեսնում են ընդդիմադիրները սկսում են ժողովրդի հեղինակությունը վայելել, փորձում է արեստական ընդդիմադիր ինչ-որ մի հատ խայծ գցի։ Բայց ընդդիմադիրները ժողովրդի հեղինակությունը վստահությունը շահել են արդյոք։ Ժամանակ առ ժամանակ ինչ-որ պորտկումներ ենք տեսնում։ Դե հա, այսքան դու տենց է լինում, այսքան պորտկումա լինում, մարդիկ գալիս են, ունենում են ակնկալիքներ, մի մասի մոտ բավարարում են, մի մասի մոտ չեն բավարարում, բայց ամեն դեպքում պետք է ընդունենք, որ այսօր հրապարակում եղած հիմնական ընդդիմադիր ուժը դա մենք ենք։
որ նաև պայքարում ենք թե փողոցում եւ թե խորտանում։ Բայց ուր է հիմա պայքարում եք, պարոն Խաչատրյան։ Եկաք իմ հաջորդ հարցին։ Իսկ ներողություն, իսկ խորտանում բյուջեի քննարկման ժամանակ ով էր պայքարում։ Մեզնից բացի։ Խորտանում եք պայքարում։ Լավ, հասկացանք, դու չես կարող, գիտեք, շաբաթը 7 օր օրը 24 ժամ ամիս տարին 12 ամիս դրսում լինել։ Բայց ասում են մարդկանց հետաքրքիր չեն այդ կառուցողական նույնիսկ քննադատությունը, նույնիսկ քննադատությունը։ Իսկ մարդկանց ինչ է հետաքրքիր։ Բողոքի ակցիաներ, ցույցեր, իշխանապողության նայն ուղղակի իրանք հերվից նայն, թե իրանք ուզում են նաև մասնակցել։ Մարդիկ տարբեր են, շատ են եւ տարբեր մարդիկ ունեն տարբեր նախասիրություններ։ Պարոն Խաչատրյան, հիմա մարդկա որ ասում է գնացեք, վերկացեք դրանց հայհոյեք, ջանունամ հերոստանկերությունը սուլոցկը դա այդ հայհոյանքների փոխարեն, մարդ էլ կա ասում է վերկացեք եւ կոնստրուկտիվ քննադատեք։ Հիմա տենց չի կարելի բոլորին մի սանրով սանրել, ասել մարդկանց դա չի հետաքրքրում։ Չէ, շատերին դա հետաքրքրում է եւ մարդիկ փողոցում մոտենում են։ Մի մասը ասում է դրանց այդ էս ինչ լավ արեցիք, մյուսն ասում է տես ինչ խելոք պատասխանեցիք։ Մարդ էլ կա ասում է կոշիկ չկա հակդ։ Իհարկե տարբեր են մարդիկ։ Լավ, հիմա մարդիկ տարբեր են, նրանց կարծիքները լսում եք, դուք ասում եք Փաշինյանը հստակ պատրաստվում է ընտրությունների, քարոզարշավի, պարզ չէ ինչ ընտրությունների, իրականում ինձ համար պարզ չէ սա 26-ի ընտրությունները։ Գիտեք, խորքի մեջ ոչ մի տարբերություն չկա, այսքան մինչև հերթական ընտրությունները տարի մի քանի ամիս է մնացել։ Հիմա չեմ կարծում, որ վաղը չեմ այսօր արտահերթ ընտրություններ կնշանակի, բայց չեմ բացառում, որ գալիք տարվա կեսին արտահերթ ընտրություններ կնշանակվեն, որովհետև արտահերթ ընտրությունների ռեժիմը շատ ավելի բարենպաստ է իշխանության համար, քարոզարշավի ժամկետը շատ սահմանափակ է։ Նաև նոր ընտրական օրենսգիրքը ուժի մեջ է մտնելու հերթական ընտրությունների ժամանակ, այնպես որ ես բացարձակապես դա չեմ բացառում։ Այն որ ասենք Էդմոն Մարուկյանը կփոխվի, այ դա բացառում եմ, բայց որ կարող է լինի, կարող է լինեն արտահերթ ընտրություններ, դա չեմ բացառում։ Շատ լավ, հիմա գալով իմ հարցին ի վերջո, պարոն Խաչատրյան, ընդդիմությունը դուք հանձինս ցեզ նկատի ունեմ։ Ձեզ մեծատարով թե փոքրատարով։ Երկուսն էլ, եւ հոգնակիով, եւ եզակիով պատրաստվում եք արդյոք, ինչ օրակարգ ունեք։ Դուք ասում եք Փաշինյանը պատրաստվում է գրպանային ընդդիմություն է ստեղծում, դուք ինչպես եք պատրաստվում։ Մասնագետներ կան, քաղ տեխնոլոգներ կան, որ ասում են ընդդիմությունը չի պատրաստում, անհասկանալի է ինչ է անում։ Ընդդիմությունը ցանկացած նախ այցեր, համայնքային հանդիպումներ, հանդիպումներ տարբեր խավի ներկայացիչների հետ, խորհրդանական ակտիվ պայքար եւ խոսքը չի գնում մենակ քննադատության, այլ նաեւ այլ ընտրանքի առաջարկներ։ Դա օրինակ պատրաստվելու տարերից մեկն է։ Մենք ունենք այդ ճոխությունը, գիտեք, բան անենք, թուղթ ստորագրենք, ջնջենք, ասենք այն սպիսատեղած ավտոները դուրս գրի, բայց այն թանգանոց ավտոները, որ առել եք, հա, դրանց հանկարծ չտակ։ Լավ, դա չեք կարող անել, բայց դուք ինքներդ կարող եք օրինակ քաղաքացիական նախաձեռնություն անել եւ ճանապարհային երթևեկության հետ կապած օրինակ արագաչափերը հանելու համար քաղաքացին նպաստեք, նախագիծը գա խորթան, ինչպես Նիկոլ Փաշինյանը պատրաստում անել։ Հիմա դուք ուզում եք որես Նիկոլ Փաշինյանի օրակարգի մեջ մտնել։ Քայլերը կրկնենք։ Չէ, այսինքն Նիկոլ Փաշինյանը ինչ-որ մի բան ասեց, հիմա պետք է Նիկոլ Փաշինյանի ասածը մեջ բերել։ Չէ, ասում եք, չեմ կարող ջնջել այդ հնարավորությունը։ Ես կարծում եմ, որ արագաչափերը եւ ես կարծում եմ, որ մեր երթևեկությունը սարսափելի է եւ մեր երթևեկությունը պետք է կարգավոր։ Դուրս եկեք ձեր փողոցով, մի հատ տեսեք այդ ինչ այդ չխայտարակությունը։ Երթևեկությունը պետք է կարգավորվի։ Եվ ես երբեք չեմ ընդունել, որ իրանք կանացի ներքնաշորով արագաչափային փակում։ Ինչ է դա, պոպուլիստական քայլ է։ Իհարկե։ Պետք է ասում եք, վաղ ինքը վեր կենա, օրինակ ման հայտարարի, համաներում հայտարարի։ Տեսնեք, դա ինչ պոպուլիստական քայլ է։ Բայց պետք է մի հատ գնահատել, դա ինչպես կազմեն, օրինակ կրիմինոգեն իրավիճակի վրա։ Եթե դրա, եթե մարդիկ ովքեր մեղմ պատիժ են կրում, ովքեր գիտակցված ինչ-որ ծանր հանցագործություն չեն արել, օրինակ համաներման էս համաձայնը, բայց օրինակ մարդասպան ռեցիդիվիստներին դուրս թողելը, ես 10 անգամ կմտածեի։ Առանց պոպուլիզմի հնարավոր է իշխանության գալ, պարոն Խաչատրյան։ Ես հույս չէ, բայց ուղղակի կա, գիտեք, չափի խնդիր կա։ Եթե քո ամեն ինչը պոպուլիզմը, ցավոք սրտի հնարավոր է, բայց եթե քո ամեն ինչը պոպուլիզմը, մենք մի քանի երկրի օրինակով տեսել ենք, թե այն երկրներ, այն ժողովուրդները, ովքեր պոպուլիստների են ընտրել, ինչի առաջ են կանգնել։
Ցավոք սրտի։ Բայց միևնույն է, սիրում են եւ ընտրում են։ Հատ խոսք ասում, շատ մի սիրի ատել կա։ Շատ սիրելիներից մեկը հիմա բանտում։ Սակաշվին։ Հեսակ դուք էլ կռայեցիք։ Փաշինյանին էլ էին շատ սիրում։ Կարծում եմ այո։ Իսկ համատության եզրեր եք տեսնում նրա եւ Սակաշվիլի ճակատագրի միջև։ Որևէ բան չեմ բացառում։ Փաշինյանը պետք է կանգնի դատարանի առաջ։ Պետք է լինի ազնիվ, արդար դատավարություն։ Մենք դեռևս 21 թվականին հայցենք ներկա դատախազություն, հայցենք ներկայացրել քրեական գործ հարուցելու պահանջով, չի եղել։ Պետք է ազնիվ հայցեր են հարուցված։ Այո, այսինքն պետք է լինի դատավարություն եւ մենք պետք է հասկանանք ինչ է տեղի ունեցել։ Դա սարսափելի ոչ կոմպետենտության հետևանք է, թե դա գիտակցված քաղաքականության հետևանք է։ Պարոն Խաչատրյան, միջև Նիկոլ Փաշինյանին հերացնելը եւ այդ ամբողջ դատավարությունը այսօրվա քաղաքականության հերթական դրսևորումներից մեկը, Փաշինյանն ասում է, որ կաջակցի Եվրամիությանը անդամակցելու հանրաքվեին, ոչ թե հանրաքվեին, այլ որ այդ նախաձեռնությունը ազգային ժողովում ըստ էության օրենքի նախագիծը օրենքի ուժ ստանա, հավանության արժանանա, ոչ դա մենք տեսանք, որ իշխանականները չաջակցեցին այդ նախաձեռնության, ասացին գնացեք դուք ձեր համար քաղաքացիական նախաձեռնություն արեք, փոխվեց արդյոք նրանց քաղաքականությունը, թե սա մշակված էր ի սկզբանե, որ պետք է արտախորհրդանական ուժեր այդ նախաձեռնությունը անեն, ի վերջո ընդդիմությունը ինչ տեսակետ ունի, եթե դա գա խորհրդարան, եւ ի վերջո արդյոք Հայաստանը ընտրում է եվրոպական ուղին, խնդրեմ։ Մոլդովան երբ անցկացվեց հանրաքվե։ Երբ Մոլդովան ընտրվեց, հիմա տեխնացուի կարգավիճակ։ Հիմա։ Այսինքն մեզ մոտ շատ վաղ է։ Այսինքն եվրոպան արդյոք ակնարկել է, որ ինքը պատրաստ է Հայաստանին տեսնել որպես հիմա անդամ երկիր։ Հիշեցնեմ, որ այս տարի ապրիլի 5-ին, երբ Բրյուսելում հանդիպեցին Փաշինյանը, Բորելը, ֆոն դեր Լայնը, Բլինքենը եւ Սամանթա Փաուերը, որ բոլորը կարծում էին, որ հեսա մենա Քրիստոսն է քիչնի եւ ամեն ինչ tamam կլինի։ Հայտարարությունը հիշեցնեմ, մարդիկ հստակ ասել են, որ Եվրոպան իր հարաբերությունները Հայաստանի հետ կառուցելու է ընդլայնված եւ համապարփակ գործընկերության համաձայնագրի հիման վրա, որը ստորագրվել է 2017 թվականին նախկինների օրոք։ Նախկինների օրոք, այսինքն Եվրոպան գծեց այդ գիծը, ասեց՝ սա է նո պասարան։ Մենք խորացնում ենք այդ գիծը։ Համաձայն եմ, դու ինչ ուզում ես արա, իրանք է պետք ուզենան էլի, որ դու խորացնես, լայնացնես, երկարացնես, էլ ինչ անեմ, ծաղկեցնես։ Այսինքն իրանք գիծը գծեցին, ասացին սա է խնդիրը։ Ավելին ասեմ, դեռ 2022 թվականին Շարլ Միշելը, երբ խոսում էր Հայաստանին տրամադրվող օգնության մասին, 2.6 միլիարդի մասին էին խոսում 5 տարվա կտրվածքով։ Ապրիլին արդեն խոսում են 270 միլիարդի մասին։ Եվ երբ ես բյուջետային քննարկումների նախագծի քննարկման ժամանակ փորձեցի հասկանալ լավ այդ աջակցությունը, ի՞նչ տեսք ունի վերջապես։ Ինչո՞վ է դա անդրադառնում։ Արտգործ փոխարտգործնախարարը դիվանագիտորեն լռեց, բայց Արման Եղովան ասում էր, այ վզեբը մեզ վարկ է տալիս։ Է, վզեբը մեզ միշտ էլ վարկ է տվել։ Վզեբը ոչ միայն վարկ է տվել, այլ նաև որ ինչ որ տարբեր ձեռնարկություններում, հիմնականում ֆինանսական, իդեպ ոչ միայն ֆինանսական ներողություն, նաև սթարում էին մասնաբաժին գնել, նաև կապիտալներ բաներ են արել, բաժնամասային ներդրումներ են արել։ Այսինքն շուկայական տոկոսով վարկ տալը աջակցություն չի։ Եթե դա աջակցություն է, ուրեմն Հայաստան 91 թվականից ստացել է եւ դուք որևէ նոր բան չեք բերել։ Որևէ նոր բան չեք այլ։ Ավելին ասեմ, եթե նայենք դրամաշնորները, դրամաշնորները, արտաքին դրամաշնորները, որ Հայաստանը այս իշխանությունը ստանում է, փոքրանում են։ Հունական այս տարի թերակատարվել են, 25 թվականին ավելի քիչ դրամաշնորը նախատեսվում։ Հայաստանի արտահանումների մեջ դեպի Եվրոպա արտանումները 4%-ի կարգի են, 4.5%-ային։ Այսինքն սանք խոսում են, ասում են, մենք գնում ենք դեպի Եվրոպա, արևտատնտեսական հարաբերությունները այսքան խղճուկ չեն եղել, քաղաքական առումով որևէ առաջընթաց չկա, եւ հիմա էլ հանկարծ հարցը գալիս է,
սահմանից եվրադիտորդների սահմանազատված հատվածներից դուրս բերվում։ Ադրբեջանն ասում է հանեք, Եվրամիության, ուրեմն այդ դիտորդական առաքելության ղեկավարը կարծեմ մի քանի առաջ էր այդ արել, որ երկրազրկման հարց չի քննարկվել, թե որոշում չկա։ Նիկոլ Փաշինյանը սկզբունքային ասել է հանենք սահմանազատված հատվածից, կներեք, այդ մարդիկ եկել են ոչ թե որպեսզի սահմանը պահեն, այլ որ տեսնեն, դիտարկեն սահմանի երկայնքով ինչ որ մի բան լինում է, թե չէ, այդ որ ով ասեց, որ սահմանազատված հատվածում կարող է ինցիդենտներ բաներ միջադեպեր չլինեն։ Այսինքն ակնհայտ է, որ սա Ադրբեջանի ճնշման ներքո եվրադիտորդների մանդատի նույնիսկ հարցի քննարկումը Եվրոպայի մոտ բացասական արձագանք պիտի ստանա։ Եվ հիմա Փայս Նիկոլ Փաշինյանը, որ մենք պատրաստ ենք, ես ենք անում, են ենք անում, փորձում է մեկը մյուսով է փորձում է մեկը մեկով, այո, ինչ որ փորձում է բան անի, այդ բերնի դառնահամությունը, բայց այն Իժան Մումպասով փակի, այսինքն այնուամենայնիվ ըստ ձեզ սա կգա խորհրդարան, հարակվեք, անցկացվի այս հարցով։ Խորհրդարան ուզի չուզի պիտի գա, որովհետև 50,000 ձեն ստորագրել են հիմա գլխամասային հանձնաժողովներում, իրենք են գլխադասային հանձնաժողովներին են մեծամասնությունը պահանջել Պետրեն, կքվեարկի, չգիտեմ, բայց կգան հաստատ, երբ կգա, դա էլ կարծեմ օրենքով կարգավորվում հերաբանի ժամկետները։ Հիմա այսինքն Փաշինյանը եվրոպական ուղին չի ընտրում, պարզապես նրանց սիրաշահում է, ճիշտ եմ հասկանում։ Ես տեսնում եմ մի բան, որ Փաշինյանը ինչ որ անում, ասում է, գործնականում մենք դրա լրիվ հակառակն ենք տեսնում, այսինքն քաղաքական առումով կան գեղեցիկ ինչ որ խոսքեր, Փաշինյանը գնաց Եվրոխորհրդարանում խոսեց ծափահարեցին, հիմա երկիր մեդիայից ով էլ գնա Եվրոխորհրդարանում խոսի, կծափահարեն, որովհետև դա պրոտոկոլ։ Քաղաքական որևէ մերձեցում չկա, տնտեսական մենք հեռանում ենք, հիմա էլ Ադրբեջանը պարտադրում է և կարծում եմ պարտադրում է շատ համառորեն, որպեսզի եվրադիտորդները սահմանից հետ քաշվեն։ Հիմա սրանք խոսում են անկախության, ինքնիշխանության մասին, իսկ չեն էլ կարողանում սեփական տարածքում ոչ միայն գործարան կառուցեն, երազքը չմոռանան, նաև սեփական տարածքում չեն կարող որոշեն ով սահմանը դիտարկի կուզեն, եթե անկախ պետություն էր, կուզեր Եվրամիությունից եւ դիտորդներ կկանչեր, կուզեր Աֆրիկյան միությունից դիտորդներ կկազմ, կկանչեր։ Այսպես մենք տեսնում ենք, որ այս իշխանություններ նույնիսկ սեփական տարածքում որոշումներ կայացնելու իրավունքից զրկվել են։ Նրանց փոխային որոշումները Ադրբեջանն է կայացնում։ Այո, Ադրբեջանը եւ Թուրքիան։ Իսկ արտաքին քաղաքականության հետ կապված եւս ոչ միայն անվտանգային, որովհետև ես կարծում եմ, նա Եվրոպա չի գնում, պարոն Խաչատրյան, ամփոփելով զրույցը, Նիկոլ Փաշինյան իշխանությունները Եվրոպա չեն գնում, բայց նրանք նաև չեն գնում Ռուսաստան, չեն գնում ՀԱԲԿ, ինչ որ մերձեցում սկսվել էր, բայց հիմա նորից են բոյկոտում ՀԱԲԿ-ի միջոցառումները։ ԵԱՏՄ-ն իրենք հասկանում են իհարկե, որ ԵԱՏՄ-ն եթե չլիներ, մեր տնտեսությունը գործում է միայն ռուսական սանկցիաների շնորհիվ։ Այսինքն Ռուսաստանի դեմ սանկցիաներ են կիրառվել, Հայաստանը միջնորդ է աշխարհի արևմտքի Եվրոպայի վերարտանման, մարդիկ, փողեր, մարդ փող ապրանքներ։ Հիմա տեսնում ենք, որ այդ ազդեցությունը վերանում է, իրանք հասկանում են, որ եթե Հայաստանը ԵԱՏՄ չլինի, ընդհանրապես ոչ մի բան չլինի, որտեղ դու ուղղակի իրանք այս տնտեսությունը սպանել են։ Լավ, չկա մի բան, որը մեր երկիրը արտադրում է, որը մրցունակ լինի։ Լավ, տնտեսական շահերի համար գնում են։ Տնտեսական, այո։ Քաղաքական ինչպես են։ Այստեղ հիմա գիտես, փորձում են ինչ որ ասած։ Այնա Քաշնազարը հիշում եք, չի՞ ասում, հա, տղամարդը խոսքի ստերն է։ Բայց մենք մյուսքովցել տեսնում ենք Ադրբեջանի սպառնալիքները, մենք ցույց ենք տա, որ պիսի Հայաստանը իր ռազմական պոտենցիալը մեծացնի, իսկ օրինակ ՀԱԲԿ զորավարժությունները մեծացնում են նաև քո բանակի ռազմական կարողությունները։ Այնպես որ Ադրբեջանում ասել են, չէ, սրանք էլ հավանաբար ասել են, դեռ որ չէ։ Ես իրավունքով եմ, ՀԱԲԿ-ը մեզ բավականաչափ չօգնեց, այլ մենք չենք գնում, որ մեզ օգնեն, որովհետև Եկեք ես հստակ ասեմ, լավ, ՀԱԲԿ-ի արձագանքի վերաբերյալ մենք ունենք, ես ունեմ շատ էական վերապահումներ, այո, ակնկալիքները շատ ավելի բարձր են, բայց հիմա մենք մի բան ենք տեսնում, որ Ադրբեջանն ասել է հանկարծ մտքովը չանցնի քո ռազմական պոտենցիալը մեծացնես,
Իսկ ռազմական պոտենցիալը այդ մենակ զենքը չի, դա նաև քո բանակի մարտունակությունն է, դեսա էլ ինչ ամերիկացիք ՆԱՏՕ-ն չի կանչում հապկնական մենք ու հույսին ոչ մեկի հույսին էլ չենք մնում, նա չի կանչում, հապկին չեն թողում ադրբեջանցները, դա մնում է սա էլ, որպեսզի կարողանա ժողովրդին դա ներկայացնի, որպեսզի հերթական հաղթանակ, ասում են կարտաբլոկային արտաքին քաղաքականություն ենք։ Պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ զրույցում էի Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանի հետ։ Կհանդիպենք վաղ նույն ժամին։ Լավ եղեք։